Sondern Zian Amus Nutian Amus Nalutian Hai Lucian Janachman Amvana Pochutian Mavan Yev Vortegerman Granzman Massim Vichakagirutian Artaradatutian Nacharari Yevazgain Vichakagirakan Zarrautian Nachagahistoragraz Gorzak Tutian Hushagir Veraberume Aistaviarneri Vichakagirutian Raparakmana. Schwetemen Kenjamanaxivazen Klinum Ampopel Mer Nerkin Informatian Vichagrutian Mermot Irakanasnel Heto da Tachtain Yaganakov Pochanzel Zarrautian Anotev Zarrautian Tachtain Yaganakov Nerkatsvas Tegatutian Piti Velutzer Mutka ինչ որ գործողություններ կատարել, մենք այսօր առցանց ռեժիմով դա կարողանում ենք այդ տեղեկատվությունը տրամադրել, այդ վիճակագրությունը տրամադրել, հիմնական նպատակը դա այդ ծառայությունների որակի բարձրացումն է եւ մեր բնակչությանը ավելի արդյունավետ եւ որակյալ սպասարկում ապահովելն է։ Կարևոր է, որ պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինները եւ ոչ միայն պետական կառավարման, ընդհանրապես պետական մարմինները, նկատում եմ դատական համակարգը եւս, կարողանան իրենց բոլոր գործառույթները արձանագրել եւ այն էլ էլեկտրոնային եղանակով։ Արդարադատության նախարարության եւ ընդհանրապես պետության համար մտահոգիչ չեն արդյոք մարդու իրավունքների եվրոպական դատարանի ընդդեմ Հայաստանի Հանրապետության կայացրած վճիռները, որոնց դեպքում դատավորների սխալ վճիռների համար պետությունն է վճարում։ Հնարավոր չէ արդյոք մեխանիզմ մշակել եւ կայացրած սխալ վճռի համար ոչ թե պետությունը, այլ որոշում կայացրած դատավորը վճարի։ Նախարարը այս մեթոդը վայրենի է համարում։ Իհարկե մտահոգիչ են եւ դրա այդ մտահոգության արտահայտչաձևը չի կարող լինել վայրենի, այսինքն մենք չենք կարող առաջարկել մեխանիզմներ, որ քաղաքակիրթ երկրներում չի կիրառվում, մենք չենք կարող առաջարկել ունեզրկել դատավորներին, որի արդյունքում մենք ունենանք իրավիճակ, երբ որևէ դատավոր չի կարողանա, չի ցանկանա գալ եւ աշխատել այդ համակարգում։ Չենք ուզում, չէ՞, մենք առանց դատական համակարգի երկիր ունենանք։ Ինչքան էլ վատ լինի դատական համակարգը, դա շատ կարևոր է երկրի համար։ Նախարարի խոսքով ամենաիդեալական եւ կայացած դատական համակարգ ունեցող եվրոպական երկրներում էլ լինում են դատական սխալներ եւ դրա համար պետությունն է վճարում, իսկ դատավորից գանձելու մեթոդը որևէ երկրում չի կիրառվում։ Հովհանես Մանուկյանի դիտարկմամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանի մեր պետության դեմ կայացած որոշումները նվազեցնելու համար պետք է այլ մեխանիզմներ մշակել։ Այլ մեխանիզմը հետեւյալն է. Մենք պետք է կարողանանք դատական համակարգը բերել այնպիսի վիճակի, որպեսզի դատական սխալների հավանականությունը լինի շատ քիչ։ Մենք պիտի արդյունավետությունը բարձրացնելով գանք նվազեցման, մինիմիզացիայի դատական սխալների, ուրիշ ձև չկա։ Ով է տեսանկարահանել եւ ինչպես է համացանցում հայտնվել մարտի 4-ին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի դիմաց տեղի ունեցած սպանությունը եւ արդյոք տեսանկարահանողը քրեակատարողական հիմնարկից է եղել։ Իսկ ինչի՞ց է վերցրել, որ այդ տեսանյութը ԿԿ-ի ներսից է դուրս եկել։ Տեսանյութը այդպես է երևում։ Լավ չեք ուսումնասիրել։ Խնդրում նորից նայեք այդ տեսանյութը եւ փորձեք այլ ընդհանրություններ անել։ Դուք ինչ ընդհանրություններ եք անել, նայեք դուք տեսանյութը։ Չեմ ուզում ընդհանրություններով կիսվեմ ձեր հետ։ Ինչ փուլում է պայմանական վաղակետ ազատման հարցի վերաբերյալ օրինագիծը եւ երբ ուժի մեջ կմտնի ու լիարժեք կկիրառվի։ Պայմանական վաղակետ ազատման այդ խնդիրը քննարկվում է այսօր կառավարությունում։ Մենք որոշակի տարբերակ շրջանառում ենք հիմա, բայց վերջնական որոշում այս պահին դեռևս չկա։ Ես հույս ունեմ այնուամենայնիվ, որ մենք մինչև տարվա կես համենայն դեպս արդեն որոշակի լուծումներ կունենանք կառավարության ներսում, ինչի արդյունքում նոր մենք կարող ենք որոշակի օրենքների նախագծեր քննարկել կառավարությունում եւ ուղարկել ազգային ժողով։ Հովհանես Մանուկյանը հուսով է, որ մինչև տարեվերջ հնարավոր կլինի արդյունավետ մոդել մշակել ու կիրառել։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։